Ողջույն, ես Լուսին եմ և Հանրային ռադիոյի եթերում մոր և մանկան անկյուն հաղորդման հերթական թողարկումն է։ Մոտակա 40 րոպեների ընթացքում մենք կզրուցենք մանկական հոգեբան Վարսի Սենեքերիմյանի հետ։ Ողջույն, Վարսի։ Ողջույն։ Լավ է լսվում արդյոք իմ ձայնը։ Շատ։ Ահա, ուրեմն կապի հետ ամեն ինչ կարգին է, հարգելի ունկնդիրներ, եթե այս պահին ավանդական ռադիոընդունիչը հարմար չէ, կարող եք մեզ լսել armradio.am կայքի on-line ռեժիմով, տեսագրություն, ձայնագրությունները կփնտրեք միևնույն կայքում մոր և մանկան անկյուն բաժնում։ Եվ այսպես Վարսիի հետ որոշել ենք զրուցել մի շատ կարևոր խնդրի շուրջ, կհետաքրքրի բոլոր ծնողներին, այդ թվում տատիկ-պապիկներին, դայակներին, ծնողների օգնականներին, բոլոր այն մարդկանց, ովքեր առնչվում են մեծացող երեխայի, նրա կենցաղի և նրա հոգեբանական, գիտելիքային, մենթալ զարգացման հետ։ Այսօր զրուցելու ենք երեխայի գերծանրաբեռնման մասին։ Փորձենք հասկանալ, թե ինչ է ասել գիտելիքով և ինֆորմացիայով երեխային գերծանրաբեռնել, որ տարիքային սեգմենտում ինչ հմտություններ արժե առաջարկել երեխային, որոնք են ավելորդ, որոնք են պակասություն անում և այլն և այլն։ Եվ այսպես, Վարսի մի այսպիսի հարցից սկսենք երևի, արդյոք մեր օրերում ակտուալ է գիտելիքով գերծանրաբեռնումը։ Ինչու եմ հարցնում, որովհետև մենք շատ հաճախ քննարկում ենք այն հոգեխոսքային, խոսքային հապաղումների պատճառները, որոնք կապված են հակառակը երեխայի հետ ավելի քիչ խոսելու, ավելի քիչ ժամանակ հատկացնելու, քանզի մամա-պապաները շատ վաղ տարիքից երեխայի աշխատանքի են գնում, ոնց որ ավելի շատ քննարկում ենք, թե ինչ է լինում, երբ ինֆորմացիան պակասում է երեխայի կյանքում, այ խոսքը, շփումը, խաղերը եւ այլն, հիմա ոնց որ ավելի հակառակ մասից պետք է մոտենանք։ Ակտուալ է այս խնդիրը եւ ինչպես է դրսեւորվում այն։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար։ Իրականում այո, մենք ունենք նման խնդիր, որքանով դու նշեցիր, այո, բայց պակասը ավելի ակնհայտ է դրսևորվում եւ պակասի դեպքում մենք ավելի արագ ենք նկատում եւ միջոցներ շատ արագ ձեռնարկում ենք, որպեսզի հաղթահարենք։ Իսկ ավելցուկի դեպքում չգիտես ինչու չենք անհանգստանում, չենք մտածում, վայ ինչ որ մի բանով ավել էր այս նյութը, այս տեղեկատվությունը, այս երևույթը երեխայի կյանքում, այլ մտածում ենք դե երեխա է, միտքը շատ ճկուն է, հիշողությունը շատ լավն է, երևակայությունը շատ լավն է, ինչու այսպես ասած ճակերտավոր չօգտվել այս երևույթից, բայց իրականում մենք խանգարում ենք երեխային, քանի որ տալիս ենք ոչ տարիքին համապատասխան տեղեկատվություն, ինֆորմացիա, նյութեր եւ ավելի տալիս ենք այսպիսի մի զգացողություն, որ այն ինչը որ հատկապես հատկանշական էր, որ այդ տարիքում պետք է զարգանար, երեխան կարծես թե մոռանում է կամ մենք ինքներս ենք մոռանում, դուրս է մտնում իր առօրյայից եւ ավելի այսպես ոչ ակտուալ է դառնում տարատեսակ հմտությունների, կարողությունների ձեռքբերումը, որը այդ պահին այդքան էլ անհրաժեշտ չէ։ Որքանով է այս թեման այս պահին ակտուալ, քանի որ շատ հաճախ եւ շատ այսպես կազմակերպություններ, մեթոդներ եւ միջոցներ նշում են, որ կարիք կա կամ հետազոտողներ նշում են, որ կարիք կա երեխայի զարգացումը ծել վաղ տարիքից ապահովել հատուկ միջավայրով, խաղերով, վարժություններով, որոնք շատ այսպես առաջին հայացքից գայթակղիչ են թվում, բայց պետք է նաև հասկանալ, թե նրանց այսպես ասած ենթատեքստում կամ ենթահամակարգում ինչեր է թաքնված երեխայի համար։ Այս դեպքում ես նա ավելի կողմ եմ եւ իմ գրեթե բոլոր այսպես ուսումնասիրությունների ժամանակ փորձը ցույց է տալիս, որ ավելի լավ է մենք համապատասխան տարիքին համապատասխան զարգացվածություն ապահովենք, որը կլուծի այդ տարիքում առկա բոլոր խնդիրները, իսկ հետագայում, երբ որ երեխան արդեն բավականին այսպես նոր ինֆորմացիոն հոսքի պատրաստ կլինի, մենք կապահովենք այդ հատուկ միջավայրը եւ ինքը երեխան ձեռք բերի իրեն անհրաժեշտ գիտելիքները, հմտությունները եւ կարողությունները։ Վարսի, ամեն ինչ հասկանալի է, հիմա փորձենք մոտավորապես բաժանել երեխայի ծնված օրից բլոկերը, սեգմենտները տարիքային։ Դուք օրինակ ինչ սեգմենտավորում կառաջարկեք, այ մաման որ հատվածներում պետք է ուշադիր լինի, ընթացքին հետևի եւ որ ամենակարևորն է, որ տարիքային այդ սեգմենտի սահմանին պետք է
update անի իր մոտեցումները, restart անի, ավելի այսպես հիմա այդ բառերն են շատ օգտագործվում, որ ահա եկել է ժամանակը ավելի նոր, ավելի մեծ ծավալի ինֆորմացիա գիտելիք փոխանցելու երեխային, այ հիմա արդեն ուշ չէ։ Փորձենք մոտավորապես տարիքային կտրվածքներ առաջարկել մեզ լսող մամաներին։ Շատ լավ։ Տեսեք, հատկապես այսպես 1 տարեկանից մինչ այդ եւս այդ մինչև 1 տարեկան շրջանի եւս կարևոր նշանակություն ունի երեխայի կյանքում, երեխան արդեն սկսում է քիչ-քիչ քայլել, իր շրջապատը ուսումնասիրում է, իրեն ամեն ինչ հետաքրքրում է, սկսում է ինչ-որ երևույթներ փորձել, տեսնել, այստեղ ինչ է թաքնված, որ ամանում, որ օրինակ դարակում ինչ կա թաքնված եւ այս դեպքում շատ լավ կլինի, որ մենք երեխային հնարավորություն տանք իր ֆիզիկական ակտիվությունը դրսևորելու, իր բացահայտումները իրականացնելու։ Մյուս կողմը դա արդեն 1 տարեկանից սկսած, այսպես ասած, ակտիվ ճանաչողական շրջանն է սկսում երեխայի կյանքում եւ հատկապես տունը քանդրտելու շրջան են ասում, խաղալիքներ քանդել, փորփրելու, փշրելու բողոքներով են ավելի շատ այս տարիքում մամաները դիմում։ Ամեն ինչ թափելու, ամեն ինչ գցելու, ամեն ինչ կոտրելու ինչ-որ մի շրջան է սկսվում, որը պետք է ուղղակի ուղեկցվի ծնողի կողմից համբերատարությամբ, հանգստությամբ եւ ես օրինակ վերջերս հանդիպեցի մի հետաքրքիր փորձի, որ մաման երեխայի համար ուղղակի առանձնացրել էր իր համար հատուկ հատված, որտեղ նա, այսպես ասած, իհարկե դա ժամանակի ընթացքում անընդհատ երեխային կենտրոնացնելով տան այդ հատվածի վրա, որտեղ նա ուներ իր գդալները, պատառաքաղները, իր խոհանոցային այսպես պարագաները, միջոցները, որտեղ նա ամեն ինչ անում էր, ինչ իրեն որ ցանկալի էր։ Այսինքն մենք հնարավորություն ենք տալիս երեխային բացահայտելու, քանի որ այդ բացահայտումն է, որ նպաստում է իր ընդհանուր զարգացմանը։ Եթե մենք այսպես ասած խանգարում ենք, չենք օգնում իրեն բացահայտել, ուրեմն ունենում ենք խնդիրներ։ Եվ պետք է ուրախանալ, որ երեխան ունի նման ակտիվություն, նման նախաձեռնողականություն։ Դա խոսում է երեխայի, այսպես ասած, նորմալ զարգացման մասին։ Այս տարիքում եւս արդեն 1.5-2 տարիքում մենք պետք է նկատի ունենանք երեխայի ակտիվ խոսքի զարգացումը, արդեն հստակ բառերի արտասանությունը։ Մեր այսպես ամենամեծ չարիքի, հեռախոսի, գadget-ի բացակայությունը երեխայի կյանքում ոչ մի դեպքում 1.5-ից 2-ում էլ է այդ չարիքը դեռ վտանգավոր։ Սովորաբար ասում են մինչև 1.5 ընդհանրապես զերծ պահեք երեխային ու դեռ մամաները այդ տարիքի վրա էլ են ճիշտն ասած վարսի ապշում, որ ուղղակի հնարավոր չէ, չգիտեմ, 2 խմբի են բաժանվում, մի մասն ասում է շատ լավ էլ հնարավոր է, ես արել եմ, մյուս մասն էլ ասում է ամենուրեք էկրաններ են, հեռախոսներ են, դա պրակտիկորեն հնարավոր չէ։ Ես ավելի կողմնակից եմ այն հատվածի հետ, որ այո հնարավոր է, քանի որ որքանով մենք վատ երևույթը, այսպես ասած, վատ սովորությունը ներմուծել ենք երեխայի կյանք, այնպես էլ մենք կարող ենք այդ վատ սովորությունից միանգամից չի լինում աստիճանաբար հրաժարվել եւ արդեն այդ հրաժարումը իրենից ենթադրում է փոխարինում նոր երևույթով, նոր հետաքրքիր երևույթով։ Մենք ինչ ենք անում։ Մենք տալիս ենք երեխային հեռախոս այն նպատակով, որ իր այսպես մի քանի րոպեների պատկերը ավելի գունեղ լինի, ավելի հետաքրքիր լինի եւ նման դեպքում ուրեմն մենք պետք է այդ գունեղությունը, այդ հետաքրքրությունը, ամենակարևորը էմոցիոնալ կողմը ապահովենք հեռախոսից դուրս, որպեսզի երեխան կարողանա այդ ամենը զգալ, տեսնել կենդանի ձևով, ոչ թե անիմացիոն տարբերակով։ Ինչով է անիմացիոն տարբերակը վատ, Վարսի։ Ուզում եմ մի, գիտեք, 2-3 այսպես վնասարար վտանգավոր պահ նշենք, որովհետեւ հիմա մեզ լսում են եւ առհասարակ ծնողներ լսում են եւ մինչեւ վերջ չեն պատկերացնում նույն ձայնն է, ձայնը կա, նույն ինչ որ պատկերներ են, գույներ են, որոնք երեխան ռեալում էլ է տեսնում, էկրանին էլ է տեսնում, պատմություններ են, չէ, ինչ որ փոքրիկ մինիատյուրաներ են կամ երգեր են, ու ոչ ոք չի հասկանում ինչն է այստեղ վատ եւ ինչը կարող է վնաս հասցնել դեռ խոսքը հատկապես չզարգացած երեխայի համար։ Առաջինը վատը նրանով, որ հիմնականում նյութերը, որոնք դիտում են երեխաները, կամ հայալեզու չեն, կամ այլ լեզվով են, կամ ընդհանրապես լեզու իրենց մեջ չեն պարունակում։
Երկրորդը դա էմոցիոնալ, այսպես ասած, ոչ մաքուր էմոցիաներն են, կա էմոցիա, բայց դա որպես այդպեսին, այսինքն երեխայի կողմից ընկալվող էմոցիա չէ, նա բնականությամբ ոչ մի ինչ-որ շեշտադրում չունի իր մեջ։ Մյուսը դա կոնկրետ վարքի նմանակումն է, որը երեխաները շատ հաճախ տվյալ հերոսի, տվյալ կերպարի հետ նույնականացում են ունենում եւ ամբողջությամբ այսպես ընկալելով իր բոլոր այդ երևույթները, թեկուզ նույն էմոցիաները, նրանք երեխաները շատ հաճախ կտեսնեք, լսելով այդ ծանոթ երաժշտությունը, այդ ծանոթ ինչ-որ այսպես էլեմենտները սկսում են ավտոմատ շարժվել, առանց գիտակցելու, թե ինչի մասին է խոսքը։ Արդեն իրենց մոտ ուղղակի պահպանվում է, ամրապնդվում է ոչ հստակ այդ ինֆորմացիան, որը իրենից էմոցիոնալ եւ հուզական ոչինչ չի ներկայացնում, միայն ավտոմատ գործողություններ։ Այսպես ասած, երեխան ուղղակի կրկնում է այն ամեն ինչը, որ տեսնում է եւ լսում է, եւ կորցնում է բնականության հետ, այսպես ուղիղ զարգացումը, այսինքն ինչ որ միտեղ գալիս է իր բնական զարգացումը, խաթարվում է։ Մենք քանի որ չենք ցանկանում եւ հատկապես խոսքի զարգացման դեպքում, օրինակ տեսեք, այնտեղ կարող են լինել տարբեր հնչյունարտադրումներ կամ բառեր, որոնք այլ լեզվով են, եւ երեխան սկսում է լսել այդ լեզուն, բայց իրեն շրջապատում է իր հայոց լեզուն, այսպես ասած, իր մայրենի լեզուն այլ է։ Եվ դրա համար, օրինակ, երբ որ խոսք է գնում խոսքի զարգացման վերաբերյալ, ես միշտ առաջին եւ ամենակարևոր կոմպոնենտը խորհուրդ եմ տալիս, որ պահպանել մեկ լեզվության գաղափարը, այսինքն խոսել, դիտել եւ հաղորդակցվել երեխայի հետ միայն մեկ լեզվով։ Երբ որ երեխայի մոտ այդ մեկ լեզուն կամրապնդվի, այսինքն երեխան կսկսի մտածել, իր հույզերը, իր մտքերը եւ ցանկությունները կսկսի արտահայտել միայն մեկ լեզվով, ապա դրանից հետո մենք կարող ենք իր կյանք ներմուծել այլ լեզուներ։ Քանի դեռ երեխան մեկ լեզվով չի զգում, չի մտածում եւ չի խոսում, կարիք չկա նոր լեզուներ իր կյանք ներմուծելու։ Եվ սա եւս մուլտֆիլմերի բացասական ազդեցության մասին կարող է խոսել։ Եվ համար մեկ չարիքը, որը հիմա շատ հաճախ այսպես տարբեր կերպով ասոցացվում է մեր կյանքում, տարատեսակ խնդիրների դեպքում առաջնային այսպես երեխաներին խնդիրները գնահատելիս խոսվում է աուտիզմի մասին, եւս կարող է պատճառ հանդիսանալ մեկուսացվածությունը, այսինքն անընդհատ հեռախոսով այսպես շփվելը, աշխատելը, բնական հաղորդակցումից, բնական շփումից զերծ մնալը երեխայի մոտ կարող է հանգեցնել նմանատիպ խնդիրների։ Այսինքն Վարսի, այն գերծանրաբեռնում հասկացությունից, որ մենք հիմա խոսում ենք ինֆորմացիա եւ գիտելիքի, հեռախոսը, էկրանը եւս կարող են գերդոզավորում ունենալ երեխայի մոտ։ Ճիշտ ենք հասկանում եւ պետք է սրանից շատ զգույշ լինել։ Ամեն տարիքում այդ ձեր նշած էմոցիոնալությունից, հուզականությունից զուրկ ժամանցը երեխայի համար պետք է իր դոզավորումն ունենա։ Կարող եք նշել օրինակ Ենթադրենք, թե ստացվել է այնպես, որ ծնողին հաջողվել է զերծ պահել մինչև 1.5 տարեկան, այն 1.5 տարեկանից սկսած որ տարիքում քանի րոպեն դուք խորհուրդ կտայիք, քանի րոպեից ավելին կորակեիք որպես այսպես գերծանրաբեռնում։ Իհարկե նորից կանրադառնամ խոսքի զարգացմանը, երբ երեխայի խոսքը հստակ զարգացած է։ Սա հիմա մի փոքր ինդիվիդուալ երևույթ է, քանի որ տարբեր երեխաների մոտ տարբեր կերպով է զարգանում խոսքը։ Գիտեք, սահմանն է վերև բարձրացել։ Երևի մենք կհիշենք, որ ընդամենը 10 տարի առաջ, եթե 1.5 տարեկան երեխան ոչ մի բառ չէր ասում, խուճապի էին մատնվում, բավական անհանգստանում էին, այդ արխայնացման սինդրոմ կոչվողը, ես դրա անունը դրել եմ արխայնացման սինդրոմ ծնողների մոտ, ավելի պակաս էր։ Հիմա մի տեսակ անունը դրվում է անհատականություն, ամեն երեխա իր զարգացման խոսքի բացվելու տարիքն ունի եւ սահմանը շատ բարձրացել է։ Եթե 2 տարեկանում մի 10 բառապաշարում լինում է, արդեն ուրախալի փաստ է սա համարվում, ինչ կասեք այս մասին։ Այո։ Սա շատ տխրեցնող եւ իհարկե վրդովեցնող երևույթ է, քանի որ ընդհանուր այսպես բնականon իրավիճակից երեխան հետ է մնում, որը իրենից ենթադրում է, որ հետագա մնացած process-ներն են, քանի որ խոսքը դա մեր ուղիղ կապն է դեպի մտածողություն, խոսքամտածողության, երևակայության, իմացական այլ գործընթացների, հիշողության եւ ինչու՞ չէ նաեւ ամենակարևորը նույն սոցիալիզացիայի խնդիր է լուծում խոսքը երեխայի կյանքում, եւ եթե մենք հետ է գնում, այսինքն ժամանակային առումով, որը իրենից ենթադրում է արդեն 1.5-ում երեխան պետք է ունենա բառեր, ինչ
ինչու՞ չէ արդեն որոշակի նախադասություններ եւ կարողանա նաեւ այստեղ շատ կարեւոր է ուշադրություն դարձնել երեխայի հաղորդակցումը մեծահասակի հետ, այսինքն հրահանգները լսելու, հրահանգների հետ աշխատելու, իրեն ուղղված խոսքի հետ աշխատելու այս երևույթը եւս պետք է սրան ուշադրություն դարձնել, որովհետեւ շատ հաճախ ծնողները երբ որ նշում են, որ երեխան չի խոսում, նաեւ նշում են, որ երեխան օրինակ երբ որ մենք իրեն ինչ որ առաջադրանք ենք տալիս կամ խնդրում ենք բաժակ այստեղից մյուս տեղը տեղափոխվել կամ խաղի ժամանակ ամենապարզ գործողության ժամանակ երեխան չի ընկալում ինչ են իրենից ուզում կամ ինչ է կատարվում սա եւս խոսում է նրա մասին որ ընդհանուր հաղորդակցման տեսանկյունից երեխայի խոսքը հապաղում է եւ անհանգստանալու կարիք կա հաղորդակցումը եւ մեծի հետ գործունեությունը որոշակի առումով տուժած է Սրան եւս պետք է ուշադրություն դարձնել։ Նաեւ շարունակելով անդրադառնամ տարիքային այսպես կոմպոնենտներին, մենք օրինակ 3-4 տարեկանում շատ լավ կլինի, որ արդեն անկախ ամեն ինչից երեխայի խոսքը որ աստիճանի վրա կլինի, անպայման կազմակերպել իր ընդհանուր զարգացումը, որը իրենից ենթադրում է, որ երեխան պետք է պատկերացում ունենա գույների, մրգերի, բանջարեղենի, հեռավորության, մեծի, փոքրի, քանակի վերաբերյալ, այսինքն սրանք ընդհանուր գիտելիքներ են, որ մինչև 4.5-5 տարեկան երեխան հստակ պետք է պատկերացնի։ Ոչ թե նրա մասին է, որ պետք է օրինակ յուրաքանչյուր գույնի անունը ասի, այլ տարբերակի կարողանա օրինակ գույները տարբերակել։ Օրինակ որևիցե միրգ ցույց տալիս կամ բանջարեղեն ցույց տալիս, հասկանա, որ սա ուտելու կամ երևույթ է, այսինքն տրամաբանական ինտելեկտուալ որոշ տարիքին համապատասխան գիտելիքներ արդեն պետք է հավաքած լինի։ Այո, պետք է այս ամենը սա հենց այն է, ինչը որ կարիք ունի երեխան, որ իր մոտ զարգացած լինի։ Իսկ շատ հաճախ ծնողները ինչ են անում, նման օրինակ տարիքային փուլերում, չգիտես ինչու, որոշում են, որ կարելի է երեխային ծանրաբեռնել այլ գիտելիքներով, օրինակ աշխարհագրական տվյալներով, չգիտեմ, մաթեմատիկական տվյալներով, եթե նկատում են, որ երեխան որոշակի ընդունակություններ էլ ունի, սա չի վերաբերվում նրա մասին, որ պետք է ճնշել, այսինքն չզարգացնել երեխայի հմտությունները, կարողությունները, ոչ, դա ուղղակի խոսում է նրա մասին, որ պարզապես պետք չէ երեխային փորձարկումների ենթարկել եւ նոր այսպես անընդհատ լցնել, ավելացնել, պետք է ուղղակի տարիքին համապատասխան ինֆորմացիա տրամադրել։ Օրինակ 4-սկսած 5-6 տարեկանում երեխաների մոտ երևակայությունը շատ ակտիվ է եւ այս շրջանում լավ կլինի, որ ուշադրություն դարձնել Այն կերպարներին, այն հերոսներին, այն երևույթներին, ինչին երեխան օրինակ ոգեշնչվում է եւ համապատասխան օրինակ նման դրական կերպարներ, դրական հերոսներ ներմուծել իր կյանք, որովհետեւ դրանք չլինեն օրինակ շատ բացասական, ագրեսիվ, իրենց մեջ անհասկանալի կամ էլ ինչպես արդեն նշեցիք, անձայն եւ տարօրինակ տեսքի անհասկանալի կերպար։ Շատ մյուս կողմը ինչին որ ես շատ կարևորում եմ եւ հիմա ամբողջ աշխարհն է գտնում այդ միտմանը, դա էմոցիոնալ գրագիտությունն է երեխաների մոտ, որը մենք եւս մեր կարելի է ասել կրթական եւ դաստիարակչական համակարգում ունենք այս բացը, դա վարսի, ինչ պետք է հասկանանք էմոցիոնալ գրագիտություն։ Ես նաեւ լսել էի էմոցիոնալ հիգիենա, ոնց որ թե իրար նման են։ Կարող եք նշել մի 4-5 կետով ինչ պետք է հասկանանք դրա տակ։ Առաջինը դա նաև որ երբ երեխան կապ չունի ինչ էմոցիա է դրսևորում, ուրախություն, տխրություն, զարմանք եւ այլն, մենք մեկնաբանում ենք երեխայի հույզերը, այսինքն տալիս ենք հստակ անվանում դրան։ Անվանելով, մեկնաբանելով, այ դու ուրախացար, դու տխրեցիր, ինչ կատարվեց, այսինքն նկարագրելով երեխային իր զգացողությունները, մենք հնարավորություն ենք տալիս ճանաչելու, որ այն ամեն ինչը որ հիմա զգում է, իր դեմքի վրա դա կատարվում է, դա ունի հստակ անվանում, այսինքն դա տխրություններ, ուրախություններ, զարմանքներ եւ այլն։ Սա ինչով է մեզ օգնում երեխայի հետ փոխհարաբերություններում։ Օգնում է, որ երբ որ մենք օրինակ երեխան թեկուզ նույն կամակորության ժամանակ շատ հաճախ ծնողները չեն հասկանում, թե երեխան ինչու որոշեց կամակորություն անել, ինչը իրեն վրդովվեցրեց։ Դա կոմունիկացիայի տեսանկյունից հարթում է երեխայի հետ փոխհարաբերությունները եւ մենք կարծես այսպես ասած ոսկե բանալիներ ենք ունենում մեր ձեռքում եւ այդ տվյալ պահին մենք օրինակ երեխային ասում ենք. ես հասկանում եմ, որ դու վրդովվեցիր, որ ես քեզ համար օրինակ շոկոլադ չգնեցի կամ այն խաղալիքը չգնեցի, ինչը որ դու խանութում տեսել էիր։ Այսինքն եւս մեկ անգամ երեխային մեսեջ է ուղարկվում, որ մենք կիսում ենք իր հույզերն ու զգացողությունները, չենք անտեսում այն ամենը, ինչ ինքը զգում է, իր հետ կատարվում է։ Այսինքն հոգեբանական բառավորված կապ մամայի եւ զավակի կամ մեծահասակի եւ երեխայի միջեւ։
Այո, սրանք այսպես շատ գեղեցիկ եւ նուրբ անցումներ են, որոնք երեխային հնարավորություն են տալիս հասկանալու, որ նախ առաջինը իր այն ամեն ինչը, որ ինքը զգում է եւ իր հետ կատարվում է, մամայի կողմից ընկալելի եւ ընդունելի է, ոչ թե անտեսվում է կամ համարվում է դե լավ կանցնի, այս վիճակով չի ընկալվում, այլ իր համար իր բոլոր ապրումները, իր բոլոր ամենակարևորն եմ ասում, բոլորը, այսինքն կապ չունի դա ուրախություն է, տխրություն է, թե զարմանք է, այս ամեն ինչը ընկալվում է մամայի կողմից։ Մյուսը, որ մեր շատ հաճախ խոսվում է եւ այսպես առանձնացվում է, որ օրինակ երեխաները մանկապարտեզում, խաղահրապարակում, հետագայում դպրոցում չեն կարողանում համագործակցել, չեն կարողանում շփվել իրենց ընկերների հետ։ Այդ դաշտը ինչ որ այսպես խաթարված է լինում, սա եւս խոսում է երեխայի էմոցիոնալ պատկերացումների մասին, որ երեխան չգիտի ինչպես հաղորդակցվել, չգիտի ինչպես կիսել իր հույզերը, իր ապրումները եւ այստեղ եւս մենք մեծերս ծնողներից սկսած արդեն նաեւ մասնագետներ են, մարդիկ ովքեր որ աշխատում են երեխաների հետ, լավ կլինի որ այդ էմոցիոնալ կապը եւ ապրումները ստեղծեն այն միջավայրը, որպեսզի երեխաները միասին համագործակցեն, եւս նորից այստեղ պետք է ուղղակի ուշադրություն դարձնել այն խաղերին, այն վարժություններին, այն առաջադրանքներին, որոնք տրվում են երեխաներին, մի տեսակ մեզ նոր միտում եկավ, որ ավելի անհատականացված լինի մեր կրթական համակարգը, բայց ավելի լավ կլինի, որ համագործակցային մոտեցումը եւս կարևորվի։ Ոնց որ սոցիալիզացիան եւ շփումները այդպես մի փոքր անտեսվում են եւ երեխան միգուցե անհատապես շատ լավ իրեն զգա, բայց այն պահին, երբ նա ստիպված է, պետք է կամ ցանկանում է համագործակցել հասակակիցների եւ օտար կամ հեղինակություն ունեցող մեծահասակների հետ, մանկավարժ, մարզիկ, ուսուցչուհի, նկարչուհի եւ այլն, այստեղ երևում է, որ երեխան օրինակ էմոցիոնալ գիտելիքների կարիք ունի եւ ոչ թե օրինակ մոլորակների անուններն անգիր իմանալու։ Ես հիշեցնեմ բոլոր նրանց համար, ովքեր հենց նոր միացան մեր եթերին, որ Հանրային ռադիոյի եթերում մոր եւ մանկան անկյուն հաղորդումն է եւ այսօր հյուրընկալել ենք մանկական հոգեբան Վարսի Սենեքերիմյանին, զրուցում ենք երեխայի գերծանրաբեռնման մասին։ Դա կլինի ինֆորմացիայով, տարբեր գիտելիքներով, ինչպես արդեն քննարկեցինք, էկրաններով, էկրաններից հորդող զգացմունքայնության պակաս ունեցող պատկերներով, ինֆորմացիայով եւ այլն եւ այլն։ Մի այսպիսի հարց Վարսի, դուք շատ եք շփվում հայ ընտանիքների հետ, երեխաների հետ, մեծահասակների հետ, ես գիտեմ, որ համացանցում նույնիսկ on-line տարբերակով խորհրդատվություններ եք կազմակերպում։ Ձեր դիտարկմամբ երեխային գերծանրաբեռնելու միտում ավելի շատ ովքեր են ունենում, մամաները, պապաները, թե միգուցե տատիկ պապիկները, այսպես հպարտանալու կամ ինչ որ լումա ունենալու համար կամ այսպես լսել եմ նաև որ դայակներն են փորձում շատ ինֆորմացիայով գիտելիքներով հագեցնել երեխայի կենցաղը, օրինակ ծնողներին ցույց տալու համար, թե երեխան ինչ արդյունավետ է ժամանակն իրենց հետ անցկացնում։ Չգիտեմ, սցենարները տարբեր են, ձեր դիտարկմամբ ով է այստեղ առաջին տեղերում։ Իրականում սա մի փոքր ավելի այսպես տենդենցիային կարելի է համարել, սկսել դրսևորվել հատկապես մինչև դպրոց գնացող երեխաների մոտ, այսպես 5-ից 6 տարեկան երեխաների դեպքում շատ հստակ երևում է, որ ծնողները երբեմն անտեսում են շատ կարևոր կոմպոնենտներ եւ ավելի տուրք են տալիս նրան, որ օրինակ երեխան մինչև դպրոց գնալը կարողանա այբուբենը ամբողջությամբ արտասանի կամ որպես նպատակ իրենց առաջ դրված։ Այո, նպատակ, այսպես հստակ որոշում եմ, որ օրինակ մինչև սեպտեմբեր նրանք պետք է այբուբենը հստակ իմանան եւ սրա, այսպես ասած, թաքնված ենթատեքստը կայանում է նրանում, որ երեխաց երբ որ գնա դպրոց, ինքը ոչ մի հարցում չխեղճանա, իրեն ոչ մի դժվարություններ, գիտելիքների առումով չունենա, շատ հանգիստ հստակ հաղթահարի այս շրջանը, բայց լավ կլինի, որ մենք մի պահ այսպես կանգ առնենք եւ ավելի ուշադիր լինենք մեր երեխայի իրական կարիքների նկատմամբ, քանի որ ես իմ պրակտիկայում ունեցել եմ դեպքեր, որ նույն այն բալիկը, որը գիտի օրինակ այբուբենը կամ կարողանում է 10-ի սահմանում գումարում հանում կատարել
հստակ պատկերացնում է մայրցամաքները եւ մոլորակները, ունի ինքնագնահատականի, ինքնադրսևորման, հաղորդակցվելու դժվարություններ, նույն իր ունեցած այդ գիտելիքները հաղորդելու դժվարություններ։ Դրանք խոսում են նրա մասին, որ երեխան ուղղակի ծանրաբեռնվել է ոչ adekvat, այսպես ասած, ինֆորմացիայով, որը ընդհանրապես իրեն պետք չի։ Եվ այս խնդիրը ունի նաև այսպես շատ երկրորդային եւս խորը մի ազդեցություն, երեխան գնալով դպրոց առաջին 1 ամսում հնարավոր է կարողանա իրեն այդ բոլոր գիտելիքներով դրսևորել, ինչ որ չափով այսպես ադապտացվել, բայց գալիս է մի պահ, որ երեխան ուղղակի սկսում է ձանձրանալ։ Հիասթափվում է այդ ամբողջ համակարգից, որովհետև ամեն օր լսում է նոր այն ինֆորմացիան, որը պետք է իր համար նոր լիներ, արդեն հին է, արդեն կրկնվում է, այն գործողությունները, որոնք իրեն օրինակ պետք է հետաքրքրեին, նույն այդ գրելու հետ կապված կամ միտքը արտահայտելու հետ կապված, այս ամեն ինչ ինքը տանը արդեն արել է եւ իրեն կարծես թե ոչինչ չի մնում անելու։ Դե այստեղ թրծնելու տարբերակ կար, հիշում եք սովետական համակարգում, ինչու՞ չէ նաև մենք օրինակ ես 90-ականներին եմ դպրոցը սկսել եւ ավարտել, թրծնում էին։ Հիմա ինչ են անում օրինակ այս դեպքում։ Հիմա այդ թրծնելը չի խրախուսվում, որովհետև տարիքային վարքային հոգեբանական տարբեր խնդիրներ են առաջանում, հիմա էլ երեխան սկսում է մի տեսակ խեղճանալ իրենց մեծերի մեջ։ Այո, եւ այստեղ պետք է նաև հաշվի առնել, որ մենք տեղից այսպես ասած տարիքային շեմի իջեցրեցինք, համարելով, որ 5.5 այսպես արդեն 6-ին մոտ երեխաներին մենք կարող ենք դպրոց ընդունել, բայց մենք նաև մոռանում ենք, որ սա ակտիվ շատ այսպես խաղային բուռն process-ներով ուղեկցվող շրջան է եւ մեր կրթական համակարգն էլ ինքնին դեռ այնքան զարգացած չէ, որ անցումը շատ հստակ լինի, տարբեր երկրների փորձը փաստում է, որ ունենք նախապատրաստական այսպես իրավիճակներ, բայց մենք միանգամից մանկապարտեզից անցում ենք կատարում դպրոց եւ երեխան էլ ունենալով նման օրինակ բազա գիտելիքների ոչինչ չի մնում իրեն անելու եւ այստեղից էլ օրինակ շատ դեպքերում թվում է թե պետք է երեխայի վարքը օրինակ շատ գեղեցիկ լիներ, համապատասխան լիներ, բայց այդպես ասած չարություններ է սկսում անել դասի ժամանակ, սկսում է դասը խանգարել, ձանձրանալ, հոգնում է եւ այլն եւ այլն։ Որպես դասական աշակերտ իրեն չի կարողանում դրսևորել։ Եվ շատ լավ կլինի, որ սիրելի ծնողներ, դուք ձեզ համար ավելի կարևոր եք այն, որ ես ինքս օրինակ հիմա ամենաայսպես կողմնորման ձևով այսպես անընդհատ խորհրդորում եմ, որ զարգացնել օրինակ երեխայի հիշողությունը, լսողական հիշողությունը, ուշադրությունը, օրինակ տարբեր տեսակի նյութերի հետ կարողանալ աշխատել, ուշադրությունը այսպես հավասարաչափ բաշխել։ Դրանք այն հմտություններն են, որ անկախ ամեն ինչից դա կլինի կրթությունը on-line թե off-line, իհարկե Աստված որ այս սեպտեմբերի բոլորս շատ բարդ է։ Այո, բոլորս նորից վերադառնանք այսպես բնականon կրթական համակարգ, բայց անկախ ամեն ինչից բոլոր իրավիճակներում էլ կարիք կա, որ երեխան նոր լսած ինֆորմացիայի հետ կարողանա աշխատի եւ համապատասխան, այսինքն վերլուծություններ կատարի եւ այս հմտությունները մենք պետք է զարգացնենք մինչեւ դպրոց գնալը, ոչ թե երեխային տալով ակադեմիական գիտելիքներ, որոնք իրեն խանգարելու են դպրոցական process-ում։ Եվ այստեղ նաեւ մյուս կողմն եմ ուզում անդրադառնալ, դա լեզուների հետ կապված խնդիրն է, որը շատ հաճախ եւս այս տարիքում քննարկվում է։ Արդեն 5-ից 6 տարեկանում նկատի ունեք։ Մենք որոշեցինք, որ 2 տարեկանից սկսած իմաստունի երկրորդ լեզուն ավելացնել, եթե մայրենի լեզուն, տնային լեզուն, այսպես ասած, տնային լեզուն լիովին յուրացված է։ 5-6 տարեկանից ինչ է նկատվում։ Բոլոր դեպքերում լեզուն պետք է լինի մինչև դպրոց գնալը, բոլոր տարիքային խմբերի համար լեզուն պետք է ունենա մեկ սկզբունք, ուղղակի լսելու եւ լսելը ոչ թե այսպես ֆոնային էֆեկտ ունենա երեխայի վրա, ոչ թե շատ հաճախ հիմա ես չեմ ցանկանում այսպես բացասական անդրադառնալ, բայց որոշակի այսպես բիզնես տեսանկյունից կրթահամալիրները, զարգացման կենտրոնները առաջարկում են դասական անգլերենի կամ չգիտեմ քերականության այնպիսի միտումներով ռուսերեն եւ այլ լեզուներ, որոնք ընդհանրապես մինչեւ դպրոց գնացող երեխան կարիք չունի։ Դա պետք է լինի ֆոնային, յուրաքանչյուր լեզու, որը որ դուք ուզում եք ընտրել, որ երեխան սովորի։ Այսինքն ֆոնային նշանակում է, որ օրվա ընթացքում ընտրում եք որոշակի օրինակ հատված, որ երեխան լսում է այդ լեզուն։ Ցանկալի կլինի, որ նա լսի այդ լեզուն հենց
վիճ գրողից, այսինքն բնական ձևով ակցենտավորված չլինի եւ դա լինի հենց մանկական նյութ, օրինակ նույն այդ կերպարները, հերոսները, ովքեր էկրանային չլինեն, ավելի շատ բնական լինեն եւ թեկուզ կարող եք, եթե դուք ինքներդ տիրապետում եք, շատ հաճախ ծնողները նշում են, որ չկան լավ նյութեր, կան լավ մուլտֆիլմեր, բայց հիմա կան շատ լավ գրքեր, շատ լավ օրինակ նույն օրինակ հեքիաթները մանկական տարբեր լեզուներով, որոնք կարելի է հենց դուք ինքներդ ձեր երեխայի համար կարդաք եւ այսպիսով ավելի շատ կենթանի շփումով կստացվի համեր, ոնց որ երկուսը մեկում։ Մեզ մամաները շատ հաճախ հարցնում են, որ տարիքից քանի օտար լեզու կարելի է մտցնել երեխայի կյանք։ Եթե մենք հաշվի առնենք, որ օրինակ ռուսերենը նույնպես ամեն դեպքում օտար լեզու է, ճիշտ է, շատ է օգտագործվում, հետ սովետական երկրում են գտնում, ոչ ոք դա չի երգում, չի մոռանում, բայց ամեն դեպքում ռուսերենի թե լեզվամտածողությունը, թե բերանի ապարատի աշխատանքը, թե հնչյութաբանական այսպես վերարտադրությունները մեծապես տարբերվում են հայերենից։ Ռուսերենը մեկ օտար լեզու, անգլերենն էլ բոլոր ծնողները փորձում են անպայման ներմուծել երեխայի կյանք, որպեսզի հետո նա կարողանա արտասահմանում սովորել, հեշտ լինի եւ այլն։ Քանի լեզու, որ տարիքից, այսպես հարցը։ Այո, շատ տարատեսակ մոտեցումներ կա եւ նույնիսկ այսպես իտալական մոտեցումների, եվրոպական մոտեցումների ժամանակ նշվում է, որ լավ կլինի, որ երեխայի օրինակ այսպես լեզվամտածողության ընդլայնումը լինի, երբ որ երեխան արդեն բոլոր կաթնատամների փոխանակումը տեղի ունեցած լինի արդեն հիմնական ատամներով, որը կնպաստի երեխայի արդեն բերանի ապարատի կառուցման, լեզվի լեզվադրության եւ այլ այսպես ֆիզիոլոգիական բոլոր խնդիրները մենք փաստորեն կապ կա այստեղ, տարբեր կապեր կան։ Այո, այստեղ եւ իզուր չէ, որ օրինակ տարիներ առաջ դեռ պահպանված էր այն սկզբունքը, որ երեխայի դպրոց դեպի գնալը սկսվում էր 7 տարեկանից, որը եւս համարվում էր, որ արդեն երեխան այսպես ինչ որ հասունության, ֆիզիոլոգիական տեսանկյունից հասունության ինչ որ մակարդակում է գտնվում եւ կարող է համապատասխանել ընդհանուր կրթական չափանիշներին եւ մոտեցումներին։ Դրա համար ես ինքս խորհուրդ եմ տալիս, որ հաշվի առնել այս ֆիզիոլոգիական կոմպոնենտները։ Նաեւ հաշվի առնել երեխայի ընդհանուր ծանրաբեռնվածությունը, քանի որ շատ հաճախ երեխաները օրինակ դպրոց հաճախելու հետ զուգահեռ ունենում են տարատեսակ խմբակներ եւ մի տեսակ պետք է բալանսավորված լինի, այսինքն ֆիզիոլոգիական ծանրաբեռնվածությունը եւ մտավոր ծանրաբեռնվածությունը իրենք այսպես հարթության վրա գտնվեն, որպեսզի հավասարաչափ զարգանա երեխայի մոտ։ Օրինակ հարցի, մեկ ֆիզիկական ակտիվության եւ մեկ գիտելիքային, ինտելեկտուալ գիտելիքային այդքանը բավարար է եւ որ տարիքից կարելի է շատացնել, ընդհանրապես պետք է շատացնել, թե ոչ արտադպրոցական այդ խմբակները, պարապմունքները եւ այլն։ Սա էլ շատ սիրում են, որովհետեւ ծնողները ընդունենք։ Շատացնելը նախ առաջին հերթին պետք է հաշվի առնել ընդհանուր երեխայի ֆիզիոլոգիական տվյալները, այսինքն մենք ունենում ենք փոքրիկներ, որոնք ընդհանուր իրենց կառուցվածքով փոքր են, շուտ են հոգնում, դժվարություններ ունենում են, շատ ֆիզիկական ակտիվությունը օրինակ իրենց համար այդքան էլ գրավիչ չի լինում։ Այս կոմպոնենտների վրա պետք է ուշադրություն դարձնել, այսինքն նաև հաշվի առնել հատկապես օրինակ 1-ից 3-րդ դասարան գտնվող փոքրիկների դեպքում իրենք դեռ այսպես դրվում կրթական են հիմնական հիմքերը եւ մտավոր տեսանկյունից իրենք շատ ծանրաբեռնված են։ Այս տարիքում լավ կլինի օրինակ ֆիզիկական մեկ ակտիվություն ունենալ, դա լինի բարի, լողի եւ այլ որևիցե սպորտաձևի տեսքով եւ շատ լավ կլինի, ես միշտ կարեւորում եմ, որ խմբային սպորտաձևեր լինեն, ինչու որովհետեւ մենք այս տարիքում դեռ ունենք շփման եւ հաղորդակցման խնդիրներ, ուժերը հավասար կիսելու, համագործակցելու դժվարություններ եւ այս տարիքում լավ կլինի, որ դա խմբային տեսքով լինի, ոչ թե անհատական, որովհետև շատ հաճախ ծնողները ձգտում են, որ անհատական որովհետև օրինակ մեծ թենիս լինի կամ օրինակ լող լինի, բայց հենց միայն անհատական մարզիչի տարբերակով, դրանք այս տարբերակները մի փոքր չեն խրախուսում։ Այս տարիքում լավ կլինի խմբային լինի, օրինակ տղաների դեպքում շատ են սիրում ֆուտբոլը, որ նաև հետագայում օրինակ բացահայտում են, որ երեխան նման օրինակ հակվածություններ ունի, հետաքրքրություններ ունի եւ ավելի ուղղորդող նշանակություն է ունենում երեխայի կյանքում։
Ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք մանկական հոգեբան Վարսի Սենեկ Երիմյանի հետ այն մասին, թե ինչով արժե ծանրաբեռնել երեխային, ինչով պետք չէ, տարիքային սեգմենտներին ենք անդրադառնում եւ փորձում հասկանալ, թե ծանրաբեռնումը ինչ հետևանքներ կունենա։ Վարսի, մի փոքր հաղորդման վերջում, ահա այստեղ կենտրոնանանք։ Տեսեք, ենթադրենք երեխային ամեն դեպքում ծանրաբեռնել են արդեն կամ շարունակում են ծանրաբեռնել ծնողները։ Ինչպես է ազդում դա երեխայի հոգեբանական զարգացման վրա, այսինքն հոգեվիճակի վրա, ինչպես կարող է դրսևորվել մտածողության վրա, վարքային ֆիզիկական վարքի վրա, օրինակ ավելի պասիվանալ, թե ագրեսիվանալ, ինչից կարող են ծնողները օրինակ գուշակել, որ ոնց որ թե երեխան գերծանրաբեռնված է այ սրա վրա կենտրոնանանք։ Դա պետք է հասկանալ տվյալ, այսինքն երեխան տարիքային որ ինչ որ փուլում է գտնվում, եթե մանկապարտեզ հաճախող երեխա է, ապա համագործակցության հետ կապված դժվարություններ է ունենալու կամ իրեն խմբում դրսևորելու դժվարություններ է ունենալու, մեծերի հետ աշխատելու դժվարություններ է ունենալու, արագ հոգնելու է, չի կարողանալու օրինակ ուշադրությունը շատ երկար որևիցե երևույթի վրա կենտրոնանալ, որովհետև ինչ է լինելու, նա անդադ ձգնելու է նոր ինֆորմացիա ստանալ եւ արագ այդ ինֆորմացիայի հետ աշխատել եւ փոխանցել, բայց հնարավոր է բուն ինֆորմացիայի հետ կամ այդ ստացած երևույթի հետ ինքը չհասկանա թե ինչ պետք է անի, այսինքն ուղղակի մակերեսային ընկալում լինի իր կողմից, միայն թե այն միտումով, որ արագ վերջացնեմ, որ ես առաջինը լինեմ, որովհետեւ մամաս գիտի, որ ես միշտ առաջինն եմ, ես միշտ ամեն ինչ գիտեմ, ես ամեն ինչ շատ լավ անում եմ։ Այդտեղ նաեւ մամայական սպասումներն արդարացնելու ձգտում ձևավորվի։ Ինքնագնահատականի եւ շատ հաճախ նաեւ սա ուղեկցվում է դպրոցում, ունենում ենք այսպես սխալվելու վախ, անընդհատ երեխան այսպես բանը կաշկանդված է լինում, լարված է լինում, որ ես ախր շատ գիտելիքներ ունեմ, ես չեմ կարող սխալվեմ, ես պետք է ամեն ինչ շատ ճիշտ անեմ եւ երբեմն նաեւ երեխաները օրինակ հասարակ են փոքր ցածր գնահատականից, իհարկե տարական դպրոցում դեռ դա չունենք, բայց սխալվելու, չդրսևորվելու այնպես ինչպես մաման էր ուզում, ընկճվածություն է, վախ է առաջանում եւ դա եւս շատ վտանգավոր կարող է լինել։ Կարող է դա հետո բնավորության գծի օրինակ վերածվել, այսինքն արմատանալ ավելին, քան պետք էր։ Այո, որովհետև անիմաստ երեխան այսպես չի ընկալում նախ իր ռեալ ուժերը։ Մենք խանգարում ենք երեխային գիտակցելու իր սեփական հնարավորությունները, որքան դու կարող ես անել։ Դա շատ կարևոր է, որ մենք հենց նախադպրոցական տարիքում ուշադրություն դարձնենք երեխայի մոտ ավելին չտալ եւ չպահանջել, այլ այստեղ եւ հիմա սկզբունքով աշխատել, դու ինչքան կարող ես դրանել եւ մյուսը, որ շատ խրախուսել, այսինքն խրախուսել այն ռեալ գործողությունները, ինչ իր մոտ ստացվեց։ Երբեմն մամաները այսպես ֆիքսվում են շատ մանր փոքր գործողությունների վրա, որոնք ստացվեց երեխայի մոտ, բայց երեխան իրականում ավելի շատ կարիք է ունենում իր ամենամեծ ձեռքբերումները ֆիքսելու։ Այո, իր գոյությունը, իր էությունն ընդհանուր առմամբ այն, որ ինքը կա, որ ինքը լավն է եւ այլն։ Այո, շատ հաճախ օրինակ ծնողները տեսնում են օրինակ երեխան խաղում է եւ այդ խաղում իր մոտ հաջողություններ է ստացվում, մոռանում են գովել օրինակ գովաբանել, որ տես քեզ մոտ ստացվեց եւ սա էլ է շատ կարեւոր հստակ շեշտել, թե ինչ է ստացվեց երեխայի մոտ։ Ուղղակի չասել ապրես, կեցել եւ կեցես եւ անցնել առաջ, չէ, ապրես, որ գնդակը շատ ուժեղ հարվածեցիր, ապրես, որ քեզ մոտ ստացվեց այս նկարը, այսպես գեղեցիկ նկարել։ Դրանք հնարավորություն են տալիս երեխային ռեալ գնահատելու իր ուժերը եւ խուսափելու հետագա դժվարություններից։ Շնորհակալություն Վարսի եւ ամենավերջին հարցը հնարավոր է որ այդ գերհոգնածությունը, գերդոզավորումն, այսպես կոչված գերծանրաբեռնումը հանգեցնի ֆիզիկական խնդիրների, սա էլ մամաները շատ հաճախ են այս հարցը տալիս, օրինակ առաջացնի զուգարանային տարբեր հարցեր, փորկապություն եւ այլն, տագնանելու խնդիր, տագնանել եմ ասում, որովհետեւ այդպես է տարածված այդ բառակապակցությունը, կամ օրինակ քնի հետ կապված խնդիրներ առաջացնի, այսինքն մայրիկին թվա, որ ֆիզիկական խնդիրներ կան, բայց իրականում դրանք օրինակ գերհոգնածությունից առաջանան։
Իհարկե, եթե մենք երեխային ծանրաբեռնում ենք մտավոր շատ այսպես աշխատանքով, որ երեխան դպրոցից հետո գալիս է տուն, դեռ երկար ժամանակ ինքը պետքա պատրաստվի այլ խմբակներին, լրացուցիչ աշխատանքներին, մտավոր, այսինքն process-ները շատ են, բնականաբար դա երկարակյաց նստել է եւ մենք գիտենք, որ հիմա շատ հաճախ մենք երեխաներին այսպես ազատ թողնում ենք կիսապարկած, կիսանստած վիճակում անել այն ինչը որ իրենք ցանկանում են, այն նյութով, որով որ աշխատելու են եւ սա եւս կարող է ֆիզիոլոգիական որոշակի դժվարություններ հանգեցնել, պետք է ուշադիր լինել եւ քիչ չափաբաժիններով տալ, այսինքն նույնիսկ եթե դուք ձգտում եք նրան, որ չգիտեմ, շատ լինեն այդ խմբակները, պետք է չափաբաժինները քիչ լինեն եւ շաբաթական կտրվածքով իրենք ունենան համապատասխան բաշխվածություն։ Եվ ամենակարևորը նաեւ ունենաք մեկ առանձին օր, որ երեխան ոչինչով չի զբաղվելու, այսինքն ազատ լավ միտք է շատ։ Այո, դա եւս ձեզ համար է սիրելի ծնողներ շատ լավ կլինի, որ ռիտուալային այդ ծեսերը դուք ունենաք ձեր երեխայի հետ Կիրակի օրերը կամ Կիրակի առավոտները, երեկոները հատկապես լինի իր համար, իր հանգստի համար եւ դուք էլ ներգրաված լինեք այդ process-ի մեջ։ Եվ անպայման նորից եմ նշում, հաշվի առեք յուրաքանչյուր երեխայի անհատական առանձնահատկությունները, թե ֆիզիոլոգիական եւ թե մտավոր։ Եթե տեսնում եք, որ ֆիզիկականը շատ է, այսինքն պետք է պակասեցնել եւ ավելի մտավորի տեղ։ Շնորհակալություն, ահա այս մեծ ուղեցույցի համար, ինչպես չգերծանրաբեռնել երեխային եւ ինչպես հասկանալ, որ երեխան արդեն գերծանրաբեռնված է եւ ունի կարիք հանգստության ու չափավորելու դոզաները։ Հարգելի ունկնդիրներ, զրուցեցինք մանկական հոգեբան Վարսի Սենեքերիմյանի հետ մոր եւ մանկանակյուն հաղորդման շրջանակներում։ Շնորհակալություն քեզ, Վարսի, ձեզ հետ է Լուսի Քոչարյանը, կհանդիպենք։